պայքարող ծնողներին ոչ մեկ իրավունքի գրելու ծախված են։ Ես ասում եմ, ոչ մեկ ծախված չի ժողովուրդ։ Անընդհատ, չգիտեմ, կոպիտ եմ ուզում ասեմ, թութակի նման գրում են, ծախված եք, 5000 անոց եք, 30000 անոց եք, ի՞նչ է դա նշանակում։ Մենք կտան 20000 Եկեք գումարները փոխան իրանց երախոստը մատանեն ոնց որ մեր երեխեքին հետ տվեք։ Դուք խոսում եք ֆեյքերի ֆաբրիկայի մասին։ Ինչի իրական, իրական մարդիկ էլ կան, իրական մարդիկ էլ կան, իրական։ Այնտեղ բաներ են գրում, որ ուղեղի մեջ ուղակի չի տեղավորվում։ Մեր հայրենակիցները ԶԶՊ։ Այո, այո, այո։ Կենթանիներ են, մարդիկ չեն, չմարդիկ են։ Ինչ ուզում եք գրեք այսօրվանից հետո, ոչ մեկի չեմ պատասխանելու։ Վերջում բոլորի գրածները պահպանված է, կգա օրը։